Ժողովուրդ ջան, ուրեմն ինչպես արդեն հանրապետության հրապարակում ասացի, մեր ժամանակը 11:20։ Ես խնդրեմ, որ ովքեր տեղակայվում են, տեղակայվեն, ովքեր տուն են գնալու կամ այլ զբաղումներ ունեն, թող գնան։ Ես մի քանի ժամը դադարի ժամեր են, մինչև ժամը 8-ը։ Ժամը 8-ին այստեղ մեր ուրեմն հանրահավաքը տեղի կունենա։ Մինչ այդ ես մենք տարբեր հանդիպումներ կունենանք այս ընթացքում, կքննարկենք տարբեր հարցեր, հետո ըստ պատճառի ձեզ կներկայացնենք։ Ես նորից եմ ուզում ասել, ես նայում եմ այս ոստիկանական շարքերին և ինձ ասում եմ, միգուցե անհրաժեշտ չի, բան կարևոր չէ, շատ կարևորը, որ վերից վար փչացած են, վերից վար փչացած, իրենքով, ստով, կեղծիքով, խաբեությամբ չլինեն։ Այն շարքերին նայում եմ, մեղքս գալիս եք, մեղքս գալը դեմ քիչը, ամոթ է ձեզ, ամոթ, բոլորին, վերից վար, էլ ձեզ տարանջատել չկա, դուք նույնն եք, բոլորդ էլ նույնն եք, կեղծիքով ստով խապած այդ վահանների հետևը թաքնված, ոհմակի պես հավաքված, մնացածը դուք գիտեք, ձեզ ամեն անգամ նայելուց ես ամոթ եմ զգալ, որ դուք ընդհանրապես ծառայությունն եք, եւ ու՞մ եք ծառայում մեծ ստախոս վախկոտի։ Այո, երեք դուք, հենց դուք, այն կարմիր սևերն էլ իր հերթին, դրանք իրանց բաժին ունեն, բայց հենց դուք վահաններով հարվածել եք կնոջ գլխի, զինվորի հորը, ամեն ինչ արել եք զոհված նահատակ տղային, ամեն ինչ հենց դուք եք արել, փորձել եք ձեր հավատարմությունը ցույց տալ, ցույց եք տվել, եվ ասում եմ, այդ արյունով թաթախված հացն եք ուտելու ամբողջ ձեր կյանքը, եթե դուք զղջում չապրեք ուղղակի, ձեր ղեկավարությունն էլ ավելի վատ, խնդիր չկա։ Ուրեմն այսքանը, ժողովուրդ ջան, ես պարզապես հորդորում եմ ձեզ, խնդրում եմ ձեզ, տեղակայվողները թող տեղակայվեն, հանգստացեք, երեկվա այդ ամբողջ գիշերը գիտեմ այստեղ էի եւ այլն մի քիչ խաղաղված, բայց ոչինչ, հիմա հանգստացեք մի քանի ժամ, ովքեր ուր են գնալու, ինչ են անելու, այլ զբաղումներն են թող զբաղվեն, երեկվային ժամը 8-ին կհանդիպենք, կլինի, շատ լավ, ֆրանսիա։